Հեռանկարի տաղավարում է փաստաբան Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ Հովիկ Արսենյանը, շնորհակալություն պարոն Արսենյան, դատական իշխանությունների բարեփոխումների մասին դուք ձեր բազմամյա պրակտիկայում երկար եք խոսել, նաև հեղափոխությունից առաջ, իսկ հեղափոխությունից հետո այս 1 տարվա ընթացքում ձեր պրակտիկայում ամենօրյա դատական ձեր պրակտիկայում ինչ որ բան փոխվել է? Ես կասեի ըստեյության ոչ, միայն կասեի, որ կոռուպցիա, կաշառակերություն չկա, մնացած ըստեյության դատական, քրեական գործերի հատկապես քննության հետ կապված ժամկետների առումով ձգձգումները դեռևս շարունակվում են, կարծես թե դատավորները մոլորության մեջ են և սպասելիքներ ունեն, չգիտես որտեղից և ինչու։ Ինչ են ուզում։ Առավել ևս հունիսի 20-ի դեպքերից հետո, երբ ակնհայտ էր, որ իսկապես արդարադատության իրականացման ճանապարհին հեղինակազրկվեց դատական իշխանությունը, այսպես ես կորակեի, այն դեպքում, երբ անհրաժեշտ էր ավելի քան այս 1 տարվա ընթացքում կամ Թավշյա հեղափոխությունից հետո անմիջապես ամենօրյա շարունակական մշտական աշխատանք տարվեր, դատական իշխանությունը առավել մաքուր, ազնիվ, հեռանկար ունեցող դատավորներով համալրելու համար։ 1 տարվա ընթացքում ոչինչ չի արվել ըստեյության։ Ես բազմից եմ հայտարարել և ասել, որ Եվրոդատարանի արդեն վճռները, որոշումները կային մարտի 1-ի դեպքերով և հատկապես ընդգծված էր, որ ոչ թե իրավական հարթությունով է դատավճռներ կամ իրավական ակտեր կազմվել դատարանների կողմից, այլ դա եղել է քաղաքական խնդիր լուծելու հարց, քաղաքական հարթություն է եղել և այդ խնդիրը դատարանների միջոցով լուծել են և պատահական չէր, որ դեռևս այն ժամանակ միշտ ասում ենք, որ մեր պաշտպանյանները քաղաքական հալածյաններ են, հալածանքի են ենթարկվում և իսկապես 10 տարի անց այլևս Եվրոդատարանն է այդ նման որոշում ներկայացնում։ Այս պայմաններում միանշանակ էր, որ պետք է, որ այս դատավորներին առնվազն պահանջվեր, առաջարկվեր, դիմումներ գրեին։ Ո՞վ պիտի պահանջի։ Բնականաբար առնվազն պետք է բարձրագույն դատական խորհուրդը պահանջեր և որը չի կատարվել։ Բնականաբար և դա տեղի այդ երևույթները կամ շարժը սկսելու պայմաններում չեմ կարծում, թե կհանգեստեր այն երևույթին, որ այլևս հունիսի 20-ին այդ դեպքերը տեղ ունեցան և դրանց շարունակական միջև այսօր ճգնաժամի մեջ են։ Այսինքն դուք ողջունում եք դատարանների շրջափակումը վարչապետի կոչով։ Ցանկացած իրավաբանի, որ հարցնեք, երբևիցե չի ասի, որ ողջունում եմ։ Վերջին հաշվով հենց միայն դատարանների աշխատանքի խոչընդոտել քրեական օրենսգրքում հոդվածներ կան։ Եթե քրեական հարթությունում ենք նայում, հիմա այստեղ հանկարծ հայտարարվեց, որ ամբողջ իշխանությունը պատկանում է ժողովրդին, մի տարի երելի ժողովրդին էր պատկանում, որևէ քայլ չէր կատարվել, առաջընթաց չկար, ինչին էինք սպասում, որ հիմա նորից ժողովուրդը պետք է դուրս գար և դատարանները փակեր, դրանով ինչ շահեցինք, ով էր խոչընդոտում, որպեսի մեր պետության մեջ երրորդ իշխանությունը իսկապես կայանար, արդարացի լիներ և իսկապես ծառայել ժողովրդին հասարակական կարգի պահպանության կամ չափորոշիչը լիներ, պահպանողը լիներ։ Դուք ասում եք, դատավորները ինչ-որ բան են սպասում, ես դատավոր եմ, իմ կաշառք չեն առաջարկում, վերևից չեն զանգում, չեն ճնշում, դե ուրախ պիտի լինեմ և շարունակեմ իմ համոզմունքի համաձայն կայացնել դատավճիռներ, լավ չի։ Իսկ որևէ մեկը խոչընդոտ չի հանդեսանում, ուղղակի… Բայց ինչ են մոլորված, ինչն է մոլորության պատճառը դրանց։ Սկզբունքայնության հարց է, ավելի քան այս վերջին 20 տարիներին այն տեսակը, այն անձանց են
դատավորներ նշանակել, որոնք կարծես թե միշտ սպասելիք ունեն, որ պետք է հուշեն, թելադրեն, ասեն, որ ինչպես վարվեն, չպետք է մոռանանք, որ նույնիսկ հրապարակումներ եղան, որ յուրաքանչյուր դատարան կամ մարզային եւ այլ եւ այլն ամեն մեկին կցված է վճռաբեկ դատարանի որևէ անդամ եւ ներկայանում են զեկուցում այնուհետև գնում որոշում, թե ինչպիսի իրավական ակտ հրապարակի կամ դատավճիռ։ Դեք ներքին կարգով, այսպես ասենք, հիմա ամբողջությամբ նրանք անկողմնական եւ որևէ մեկին չի ենթարկվող օրենքի եւ սահմանադրության համաձայն պետք է իրավական ակտ դատավճիռ կայացնեն, այս պայմաններում իրենց համար էլ անսովոր է, բնականաբար սպասելիքներ ունեին եւ այս պայմանը պետք է որ իրենք իրենց վրա աշխատեն, չնայած տարիներ շարունակ միշտ լսում ենք, որ դատավորը կամ դատախազը գտնում է գնացել է սեմինարների եւ այլն, անթադ պարապմունքներ, ուսուցումներ եւ այլն, բայց ոսոր տեսնում ենք, որ դա ազդեցություն չի թողել։ Հիմա մեծ բարեփոխումների ծրագիր է, դրա մասին խոսվում է համենայն դեպս, ինչպես եք դրան վերաբերվում, մասնավորապես վեթինգին։ Այդ բարեփոխումների ծրագիրը միայն դեկլարատիվ հայտարարում են, ես տեսանելի դեռևս չեմ տեսել որևէ նախագիծ, որևէ որի տեսնել ինչպիսի տակտիկա, ստրատեգի, աշխատանքային ինչ մեթոդ կողմնորոշում կա։ Ես չեմ ողջունել երբևիցե վեթինգ հասկացությունը, մենք այն ազգն ենք, որ կարող ենք ինքներս մաքրվել կամ կարողանանք կայացնել դատական իշխանություն, որ իսկապես չափորոշիչ կլինի նույնիսկ, այլ ոչ թե մենք պետք է հրավիրենք փորձագետներ, չգիտեմ ինչ։ Այսինքն բարձրագույն դատական խորհուրդ կա, չէ՞, հիմա այդ բարձրագույն դատական խորհուրդը ամեն տարի անցկացնում է դատավորների ատեստացիա, դա վեթինգ չի, եթե նորմալ անցկացվի։ Ինչի մասին է խոսքը, վեթինգ չի արդյոք, երբ որ հայտարարագրեր է ամեն տարի ներկայացնում, իսկ ով է կաշկանդված կամ որ ծառայություն է զբաղվում դրանով, եւ հանկարծ չգիտես ինչի, կարծես թե սպառնալիք է հնչեցվում դատավորների հասցեին, եւ այս պայմաններում ինչպես ենք պատկերացնում, որ դատավորները անկաշկանդ, անկողմնակար, անկախ դատավճիռներ հրապարակեն կամ կայացնեն։ Այսինքն բարձրագույն դատական խորհուրդը, եթե լավ աշխատի, միանգամայն բավարար է դատական համակարգի առողջացման համար։ Կարծում եմ, այո։ Եվ նրանց նշանակումը տեսնում ենք, թե ինչ է կատարվում, այնուամենայնիվ նշանակում են քաղաքական նախասիրություններից ելնելով եւ ոչ թե պրոֆեսիոնալիզմի, որքան հասկանում եմ, արդյոք դա չի խանգարում։ Ես համամիտեմ, իսկապես հարցը շատ լավն է, մտածելու տեղի է տալիս իսկապես նշանակման կարգը։ Օրինակ հարաբերության նախագահը ներկայացնում է 3 անձի, այսպես ասենք, իսկ ինչու, ուր է ներկայացում, ազգային ժողովին։ Ազգային ժողովում խորհրդարանը ինչ քաղաքական մարմին է, քաղաքական որոշում է կայացնում։ Միայն քաղաքական մարմին է, բայց պատկերացնենք այսպես, որ շատ իրավասու առաջի դեմք ներկայացնում է, որ իր թեկնածուին հաստատի կամ չհաստատի։ Ինչից ելնելով, այսինքն տանում են քաղաքական թունելով անցկացնում, իմաստը ո՞րն է, կամ դատավորների կողմից, ընդհանուր ժողովի կողմից 3 դատավոր պետք է ընտրվի բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Դատավորները պրոֆեսիոնալներ, իրենց միջից ընտրում են լավագույններին, որոնք կարող են իսկապես այդ աշխատանքը կատարել։ Եվ միայն ընդհանրը տեխնացու են դուրս ստացվում է, այնպես որ տեխնացու են առաջադրում, որ քսի խորհրդարանը հաստատի, եւ կարող է եւ չհաստատել։ Իսկ խորհրդարանում ովքեր են, տարբեր մասնակիցների դեր անձիկ, բարձրավորտ, էլեկտրացանցերի, չգիտեմ, ինժիներ, բանասեր, այդպիսի անձնավորություններ են, եւ նա պետք է որոշի բարձրագույն խորհրդի անդամ դառնա այս անձնավորությունը, թե ոչ։ Գտնում եմ հետեւյալը, եթե բարձրագույն դատավորների ընդհանուր ժողովը ներկայացրեց, դա ընդհանրապես միայն նախագահի կողմից հրամանագրով հաստատվում է։
դրան դեմ, գիտեք ինչ են ասում, ասում են դատավորների ընդհանուր ժողովը մի միասնական մարմին չի, այնտեղ էլ խնդիրներ կան եւ օրինակ են բերում փաստաբանների պալատը, որտեղ դուք էլ ձեր ներքին ինչ-որ խնդիրներն ունեք, էլի, այնտեղ էլ կունենան իրենց ներքին խնդիրները եւ այնտեղ էլ կսկսվի ինչ-որ գզվրտոց, եթե որոշողը իրենք լինեն։ Այնուամենայնիվ փակ գաղտնիքը վերկությամբ է տեղի ունենում, թե ներքին ինչպիսի խնդիրներ կան, անհասկանալի է, եւ դա յուրաքանչյուր տանն է այդ խնդիրները առաջանում կամ գոյություն ունեն։ Դաներ ընտանեկան եւ այլ եւ այլն։ Դա բացարձակապես չի կարող ազդել։ Այսինքն դուք առաջարկում եք, որ ազգային ժողովը չլինի այն մարմինը, որը հաստատում է ԲԴԽ-ի անդամներին։ Չպետք է, այո, չպետք է գնա այդ ճանապարով։ Իսկ համանատարական դատարանի անդամներին, համանատարական դատարանը այսօր շատ անգամ ավելի դժվարացել է, եւ դժվարացել այն առումով, որ ես արդեն հետաքրքրվել եմ կամ խորամուխ եմ եղել, եւ պարզվում է, որ շատ անգամ ավելի պրոֆեսիոնալ իրավագիտության դոկտորներ, տեխնացուներ եւ այլն հրաժարվում են իրենց տեխնացությունը առաջադրելուց համանդրական դատարանի անդամ դառնալու համար։ Հիմա նրանք անդամ են թե դատավոր են։ Անդամ են։ Բոլորը անդամ են թե բոլորը դատավոր են։ Գիտեք, այնպիսի մանիպուլյացիա կատարվեց 2015 թվականի սահմանադրության հետ կապված, որ շատ տեղին է, որ այսօր հասարակությունը ավելի քան սպասելիքներ ունի եւ ընդվզում է, որ ինչու է այդպես, իսկապես չբռնես ճանապարհ այդ սահմանադրությունը, որովհետեւ սահմանադրությունը պետության ամբողջ ժողովրդի համար է, քաղաքացուն պաշտպանելու համար է, քաղաք մայր օրենքն է։ Այնպես ձևաչափումներ կատարեցին, որ ստացվեց, որ անձի համար էր այդ բարեփոխումները, եւ երբ որ ահա Թավշյա հեղափոխությունը տեղի ունեցավ, անմիջապես մենք կանգնել ենք մի խճճված պատմության առաջ, եւ քննություն չի բռնում այն դրույթները, որոնք լրացումներ են կատարել կամ անցումային են, ինչպես սահմանադրության 213 հոդվածը քննարկում են այդ նույն հոդվածի առաջին նախադասությունը, երկրորդ նախադասությունը, առաջին նախադասությունը, եթե մեկնաբանում են, ասում են, անդամը դա հենց հասկացվում է որպես դատավորի եւ այլն, բայց եթե սահմանադրական դատարանի այսօրվա անդամները ունեն քաղաքացիություն բարձր, պրոֆեսիոնալներ են, ցավում են մեր պետության կայունացման հեռանկարներով տոգորված են ու տեսնում են, որ իսկապես իրենց կողմից այս ճգնաժամը առաջացել, արդեն իսկ պետք է հրաժարականի դիմումներ ներկայացրած լինեին։ Ինչպես է գնահատում աղմկահարույց դատավարությունները, մարտի 1-ը, Մամվել Գրիգորյանի դատավարությունը եւ այլն։ Մարտի 1-ով դուք հիմա ներգրաված չեք, չէ՞, բայց 2008 թվականին շատ ներգրաված եք եւ մի քանի տասնյակ մարդու եք պաշտպանում, որոնց չգիտեմ ինչու տարել էին, ուրեմն, մեկուսարաններ, չգիտեմ դատում էին եւ այլն։ Չգիտեմ ինչու չէր, քաղաքական պատվեր էր իշխանությունների կողմից եւ քաղաքական պատվերը դատական իշխանության կողմից իրականացվեց ու կատարվեց։ Չմոռանանք 2004 թվականին էլ նույն պատմություններն էին, մի քիչ ծավալով փոքր, բայց այն ժամանակ էլ հորժորժում էին դատաիրավական բարեփոխումների առաջի փուլը ավարտվեց, անցնում են երկրորդ փուլին։ 2008-ից էլ սկսեցին անցնում ենք երկրորդ փուլ, հիմա էլ կանցնենք երրորդ փուլին, բայց յուրաքանչյուր անգամ հետընթաց ապրեց եւ կարողացան այնպես անել, որ դատական իշխանությունը որպես անկախ երրորդ իշխանություն դադարեց գոյություն ունենալուց։ Եվ 2008 թվականին այդ մարդկանց դատում էին քաղաքական պատճառներով, հիմա ՄԻԵԴ-ը դա հաստատում է։ Այո։ Այսօր այդ խնդիրներով պետք է զբաղվի դատարանը, Հայաստանի դատարանը, ոչ ՄԻԵԴ-ը։ Միանշանակ, չմոռանանք Մուշեղ Սաղաթելյանի վերաբերյալ գործը Եվրոդատարանի կողմից արդեն իսկ որոշումը կայացվել էր, եւ այդ վճռաբեկ դատարանը բեկանելով այն ժամանակվա քրեական գործը ուղարկել է առաջի հատյարի դատարան նոր քննության։ Եվ բոլորն է այդպես լինելու։ Իսկ Բուն Քոչարյանի եւ մնացածների գործը ինչպես է գնահատում, նորմալ է ընթանում։
ոչխնդիրը կայանում է նրանում, որ ինձ համար անհասկանալի է, որպես հին պրոֆեսիոնալ քննիչ եմ ասում, որ միայն 300 պրեմ հոդվածով է մտել դատարան, մարտի 1-ի բուն գործը զոհերի վերաբերյալ դեռ քննություն է կատարվում։ Ես շատ կցանկանայի, որ ամբողջական քննված վիճակում լիներ, եւ թե առանձնապես խոշոր շապերի կաշառք, եւ թե մարտի 1-ի սպանությունների հետ կապված, եւ թե իշխանությունը սահմանադրությունը տապալելու միջոցով իշխանությունը պահել բռնազավթելու այդ ամբողջ հոդվածների կապոցով, թե լիներ մի դատավարություն այդ բոլոր գործերով, այո, ինչի մասին է խոսքը, ինչու կլիներ եւ որևէ ազդեցություն լինի դրսից թե ներսից, չէր կարող որևէ նշանակություն ունենալ։ Ես կարծում եմ, որ այդպիսի տակտիկայով պետք է աշխատեին։ Ահա, դժգոհությունը միայն դատարաններից չէր, եւ դուք ձեր բազմաթիվ հարցազրույցներում տարիներ շարունակ խոսել եք ոչ միայն դատարանների, այլև դատախազների, քննիչների, ոստիկանության, ապօրինի գործունեության մասին, որը հասնում է դատարան, չէ՞։ Այս մասով կան բարեփոխումներ, կան փոփոխություններ։ Ես պասիվություն տեսնում եմ դատախազության կողմից, ավելի քան իր դեմքը ցույց տալու համար քնչական մարմինների հետ է միշտ արճակատման գնում, խուսափելով կոնկրետ քրեական գործերով գրավոր հանձնարարություններ, եթե համաձայն չեն, գրավոր հանձնարարություն է տալիս։ Դա գալիս է նաև խորհրդային միության ոչից այս ժամանակվա դատախազության։ Ամեն ինչ հանձնարար են, բայց պատասխանատվությունը չկիսեն առնվազն։ Եվ սա է պատճառը, որ կա որոշակի պասիվություն, ես կուզենայի շատ անգամ ավելի ակտիվ լինեին։ Քնչական ապարատի առողջացում է տեղի ունեցել եւ դա հրաշալի է, ողջունելի։ Ոստիկանության հետ կապված խնդիրները բազմազան են, որովհետեւ ի վիճակի չի, այնպիսի մի անցավորության մակարդակ է, կրիմինոգեն վիճակ, որ չի ասի, որ պետք է դեկլարատիվ հայտարարություն անեն, թե օպերատիվ վիճակին կարողանում են տիրապետել։ Դուք հենց ոստիկանությունում էիք աշխատում քննիչ, չէ՞։ Այո։ Եվ հիմա քնչական ֆունկցիաները ոստիկանություն չունի։ Այո։ Քնչական կոմիտեն, ՀԿՑ-ն նորմալ են աշխատում։ Այո։ Ես ամենօրյա իմ շփումները քննիչների հետ է, եւ իսկապես պետք է իմ շնորհակալությունը հայտնեմ այդ փոփոխությունների հետ կապված, իսկապես այնտեղ փոփոխվել է, հատկապես նախաքննական մարմինների գործունեությունից։ Հիմա այսպեսի, չգիտեմ, ուղղակի առնչվում է դա ձեր աշխատանքին, թե ոչ, քրեական մշակույթը, գողական այդ միջավայրը եւ այլն քրեականացնելու վերաբերյալ կարող է օրինագիծ լինել։ Ինչպե՞ս եք դրան վերաբերվում։ Այսինքն մարդը իրեն օրենքով գող է համարում, կամ չգիտեմ, ինչ է համարում։ Միշտ է, միշտ է եղել է դա։ Իմի հարցնարանում է, որ պետք է դա քրեականացնել, թե չէ։ Ես դեռ չեմ պատկերացնում դա։ Ես վերջերս այդ տերմինը մտցվել, քրեական մշակույթ, չգիտեմ ինչ։ Այնուամենայնիվ այսօրվա վիճակով, որպեսզի դա վերածվեր, առաջի հերթին պետք է արտադրության նախարարությունը աշխատանքներ տաներ քրեական հիմնարկներում, այո, որովհետև պետության, հատկապես պետության առողջացումը, կոռուպցիայի նկատմամբ սկզբունքային մոտեցումները եւ այլն սկսում են այնտեղից։ Եթե կարողացանք այնտեղ հաղթահարել, ամեն ինչ լավ կլինի։ Այսինքն քրեական մշակույթը ստեղծում է այնտեղ ոչինչ չի արվում։ Այնտեղ ոչինչ չի արվում։ Ինձ համար շատ անհասկանալի է, որ այսպես հորջորջում են, խոսում են կոռուպցիան, կաշառակերությունը վերացել է այնտեղ եւ այլն, ոչ, նույն տեմպերով շարունակվում է։ Եվ ավելի քան այնտեղի ադմինիստրացիաները ծառայում են հենց այդ կատեգորիայի անձանց։ Այնտեղից պետք է սկսել մաքրելը, չի կատարվել։ Շնորհակալություն, պարոն Արսենյան։ Շատ խնդրեմ։ Հեռանկարի տաղավարում էր փաստաբան Հովիկ Արսենյանը։